Ապրիլի 30-ին կլրանա հանրահայտ կոլցո օպերացիայի 22-ամյակը, այս օպերացիայի գագաթնակետը դարձավ Գետաշենի անկումը, սակայն հայ ազատամարտիկներին պարտության մատնած ճակատագրական օպերացիան իրականում բեկում մցրեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հակամարտության ընթացքի մեջ։ Մարտունաշենի և Գետաշենի ինքնապաշտպանական մարտերի իրական պատմությունն է ներկայացրել Արցախյան ազատամարտի մասնակից Արաբոջոկատի հրամանատար Մանվել Եղիազարյանը։ 22 տարի առաջ ապրիլին տեղի ունեցավ կոլցո օպերացիան, որի հետևանքով Գետաշենը եւ Հարակից տարածքները հայտնվեցին հակառակորդի ձեռքում։ Ազատամարտիկ Կարեն Կարապետյանը հիշում է ճակատամարտին նախորդող օրերը։ 7 ամսից ավելի Հադրութի դուռը համարվող Մարտունաշենը եւ Գետաշենը պահելուց հետո երեկոյան զրահամեքենաների մեծ շարասյուն նկատեցին, որի դեմն առնելը եղած ուժերով գրեթե անհնար էր։ Մարտունաշենից, մեր հին տղաներից արչը Եվս երկու հոգի գնացին Գետաշեն։ Ուրեմն ես մեր տղաները գնացին ընդև, որպեսզի կոորդինացնեն, հասկանան ինչ է կատարում, ես ինչ զորքեր են գալիս։ Ադրբեջանական օմոնականները խորհրդային զորքերի օգնությամբ հետզհետե սխմում էին օղակը, մարտերն ընդնանում էին ամեն փողոցի և տան համար։ Ազատամարտիկների փոքրաթիվ ջոկատը մինչև 40 հոգու էր հասնում։ Ապրիլի 30-ին փոքրաթիվ ջոկատի վրա թափվեց հակառակորդի 10-նապատիկ անգամ գերազանցող ամբողջ ուժը։ Իրանք այնպես էին կատաղե, Իրանք չէին հասկանում, ես ինչա կատարում։ Բոլոր կողմերից պաշարել են, ուրեմն ինչ կրակ կա, թափում են մեր գլխին, իսկ մենք երգում ենք 30 տղամարդ, որ երգեն, ինչ կլինի։ Հայաստանի հետ միակ շփումը օդային ճանապարհը արդեն մի քանի ամիս է փակ էր։ Արաբոջոկատի հրամանատար Մանվել Եղիազարյանը վերջիններից մեկն էր, ով մեկնել էր Մարտունաշենից ուղաթիռով, ապաքինվելուց հետո ասում է վերադառնալ չստացվեց։ Մարտունաշենը մարդ չկար, վիճակը հրասական էր։ Մեզ խնդրում էին, որ մենք 3 օր, 5 օր գոնե կարողանանք պաշտպանել Մարտունաշենը։ Ջոկատը Մարտունաշենը էր մեկնել 2-3 օրով փոխանինվելու ակնկալիքով։ Մնաց 7 հերոսական ամիսներ։ Ժողովուրդ մարդկանց անուններ են տալիս, մեկն ասում է եղել է կարոտը, աստված հոգին լուսավորի, մեկ պետույի անուն են տալիս։ Մարտերից հետո հերոսական ճակատամարտի մասին շատ բան է գրվել եւ ասվել։ Հերոսացվածին զոհված ազատամարտիկները միջդեռ իրենք, ովքեր տևական պայքար են մղել թշնամու դեմ, անտեսված են։ Գետաշենը պարտություն էր, որ թանկ նստեց Ղարաբաղյան շարժման ընթացքի վրա, բայց եւ փոխեց ազատամարտի մասին ընկալումը։ Պաշտոնական Մոսկվան, որ մինչ այդ հակված էր սատարել ադրբեջանցիներին, հավատաց հայ տղաների արիությանը։ Արսեն Դումանյան, Հովհանես Սարգսյան, Լայմ Նյուզ։ Այս օրերին լրանում է Ադրբեջանի կազմում գտնվող Մարտունաշենի և Գետաշենի անկման 22 տարին, խորհրդային բանակի իրականացրած կոլցո օպերացիայի և պատմական դեպքերը աղավաղելու մասին են այսօր խոսել Արաբոջոկատի ազատամարտիկները։ Արցախի Շահումյանի շրջանի Գետաշեն, Մարտունաշեն և Շահումյան գյուղերը ազատամարտի հենց սկզբից թշնամուն հերոսական դիմադրություն են ցույց տվել և չեն հանձնվել կռվելով փոքրաթիվ ջոկատով ու թիկունքից օգնություն չունենալով։ Ադրբեջանական օմոնը, տեսնելով, որ չնայած հայերին հարյուրապատիկ գերազանցող, իր զինվորներին ու զենքին չի կարողանում գրավել այդ գյուղերը, Կիրովաբաթում տեղակայված խորհրդային 4-րդ կորպուսի հետ միասին իրականացրեց կոլցո օպերացիան։ Ռուսական զորքը դավադրաբար մտավ Գետաշեն, պատերվակով թե գալիս է ռազմական գոտուց հանելու խաղաղ բնակչությանը, սակայն հայերի մեջ մտնելով տանկերում թաքնված ադրբեջանցիները ռուսների հետ միասին հանկարծակի սկսեցին կրակել նաև կանանց երեխաների ու ծերերի վրա։ Մարտունաշենը այդ ժամանակ 23 հոգով պաշտպանում էին Արաբոջոկատի ազատամարտիկները։ Շահումյանի շրջանից մեզ օգնության եկան մեր զոհված երեստղաներից կարոտներ եղել է երգիչ Սմբուլը, որ մենք ասում ենք, Մակիչը, դաշնակցական, որ այդտեղ վիրավորվավ, Կյաշ Արարատը, միակ օգնությունն է եղել, որ Շահումյանի շրջանից այդ տղաները կարացել են անտարով, ճեղքեն, ուրեմն թուրքերի տարածքներով դուրս գան, հասնեն մեզ օգնության։ Ազատամարտիկները պատմում են, որ հսկայածավալ զրահատեխնիկա է հանվել իրենց դեմ ռուսների կոլցո օպերացիան սկսվել է Մարտունաշենից, քանի որ այն համեմատաբար փոքր գյուղ է, տասնյակ տանկերին ուղեկցել են ուղաթիռները։ Ինչու այդ օր հասական պահին Հայաստանից օգնող ուժ չի եկել, ինչպես է պատահել, որ 8 ամիս փոքրաթիվ ջոկատի անznազող պայքարի ու չհանձնվելու մասին Երևանում տեղյակ լինելով հանդերձ ոչինչ չի ձեռնարկվել ու մենք հայրենիք ենք զիջել։ Մարդիկ մտածում են, որ կարելի է Մարտունաշենը Գետաշենը հանձնել գլխի ցավագից հեռու մնալ, մեկ տարբերակ, երկրորդ տարբերակը մտածում են, որ Գորբաչովի կարելի լեզու գտնել Ադրբեջանի Ղարաբաղը թողել Ադրբեջանի կազմի մեջ, որպես իսկույն մաս, երրորդ տարբերակը մարդիկ վախենում են, չէ՞ զու կրվի մեջ մասնակցեն, դրան կրվելու համար հայինիքը պաշտպանելու համար չէին ոստիկաններ, մարդիկ էր կային, այդ երեք ուժերը իրար մեջ այդպես գզմրտվեցին, արդյունքում եկ ունեցան կեր ունեցան։ Այդ ամենը հիշեցնում է Կարապի գայլաձկան ու խեցգետնի պատմությունը։ Արաբոյի ազատամարտիկները վստահեցնում են, որ հիմա էլ պատմական դեպքերը խեղաթյուրված են ներկայացվում։
Հերոսացվում են մարդիկ, որոնք ներդրում չունեն պատերազմում եւ անտեսվում են իրական հերոսները։ Իրականությունը նրանք դեռ հայտնի կդարձնեն, իսկ հայրենիքը պաշտպանելու պատրաստ են ցանկացած պահի։ Մեր հողի, մեր ջրի, մեր ազգի պայքարներ, որ մենք պայքարում ենք, որ մենք մեր ազգը մնա, որ մեր չգան կողորջեն թուրքերը տան։ Գոյության պայքար, մեր այդ պայքարներ, ու մենք պայքարում ենք, արունով պայքարում ենք, ու մինչև վերջել պայքարել ենք։ Ինչ կան հասնում մեզնից մենք կանենք, եթե նորից սկսի կռվել, կռվենք։ Չձևավորված բանակի քաղաքական անկայուն իրավիճակի պարակտման դավաճանության հետևանքով մենք հանձնեցին Գետաշենը, Մարտունաշենը, Շահումյանը, որոնք մնացին Ադրբեջանի կազմում, հուսանք ժամանակավոր։ Նաիրա Պողոսյան, Մելիք Ղարիբյան, Էպիկենտրոն։